Բարև աղջիկներ ջան, ես ուզում եմ ներկայացնել իմ երկու անգամվա պատվերները։ Շատ ուրախ եմ, շատ դավոլնի եմ։ Չեք պատկերացնի, սկզբից ոնց էի վախենում, որ կարող ա մի բանը չհավանեմ, դուրս չգա, բայց շատ-շատ հավանում եմ ու շատ գոհ եմ։ Ոտ օրինակ, երեխեք, այ էս լվացքի անուշ հոտով կոնդիցիաները, շատ անուշ հոտ ա։ Գրած ա, որ 30 լվացքի համար ա, չէ՞, բայց էնքան անուշ հոտ ա, որ ես երևի մի 37 էլ կարամ օգտագործեմ, էնքան հոտը անուշ ու շորերը էնքան պրիատնի ա անում, որ սենց դաժե ես մի փոքր եմ գցում իրա չափից, մի քիչ էլ քիչ եմ գցում։ Ոտ, երեխեք, էս տուալետի освежитель-ը շատ անուշ հոտ ա։ Էս կրեմը вообще աղջիկս սկսել ա, շատ դավոլնի ա, շատ դուր է գալիս ա, հավանել ա նմանապես։ Էս դուխի հոտը вообще մեզ շատ ա դուր եկել, շատ ենք հավանել։ Սրա պրոբնիկն էինք զակազ տվել ու հիմա իրան արդեն զակազ տվեցինք։ Սրանք պրոբնիկներ եմ զակազ տվել, աղջիկներ ջան։ Էս էլ ձեռքի օճառ ա, էնքան պրիատնի ա, էնքան փափուկ ա սարքում ու էնքան անուշ կլուբնիկի հոտ ա գալի, ոնց որ իմանաս իսկական կլուբնիկ ա։ Էս երկուսը նվերների համար եմ առել, դեռ չենք օգտագործել, չգիտեմ, բայց հուսամ, որ շատ լավը կլինի։ Էս պամադան աղջկաս եմ զակազ տվել, շատ ա հավանել։ Էս զուբնոյ պաստան էլ շատ լավն ա, օգտագործել ենք արդեն մի քիչ։ Էս կրեմը աղջիկս ա նորից օգտագործել ու շատ գոհ ա, շատ ա հավանում։ Էս էլ ա նվերի համար։ Էս զոնտիկը տղուս համար եմ առել, շատ մեծ զոնտիկ ա ու շատ որակով, շատ եմ հավանել էլի։ Մի խոսքով, աղջիկներ ջան, ու կարզինաս արդեն ահագին լցրել եմ, որ երրորդ զակազս տամ։ Так что կարող եք անպայման դավերյա անեք, ես էլ էի սկզբից շատ վախենում էի, որ կարող ա չհավանեմ, բայց շատ եմ հավանում։ Այսքանը։